մեզ հաղթանակը բեր ժողովուրդ մեզ միայն հաղթանակը բեր այդ վերածնունդի համար մենք չենք կարող ապրել ինչպես պատկերացնում ենք եւ մեկնել այս աշխարից կիսատ կիսատ անհայրենիք անպատիվ եւ անուրախ մենք կոչված ենք ապրելու Եվ այս աշխարից մեկնելու մեր անմահությունը նվաճած հայրենիքով, պատվով եւ ցնծությամբ։ Սա թող լինի մեր մտքի հոգու նշանավանը կյանքի։ Այս օրվանից ընթացող մինչև մեր կյանքի վերջին վայրկյանը։